Բարև ձեզ հարգելի բարեկամներ, ինքնաճանաչում հաղորդման այսօրվա մեր հյուրն է կրկին Ալա Պապյանը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ես միանգամից անցնեմ ամենակարևոր հարցին, որ վստահ եմ բոլորիս հետաքրքրում է։ Ուրեմն այս համաձայնագիրը, այս հայտարարությունը, այս թերի փաստաթուղթը ստորագրելուց հետո կարծես թե այս նոր առաջադրվող տեխնացուները չեն ուզում մերժեն դա, ասում են դե բան չենք կարող անենք, չնայած դուք եք ասեք երևի հեսա որ դա այդպես չի ամեն ինչ հնարավոր անել։ Բացի դրանից, հիմա ուզում հարցը ուղղեմ կոնկրետ։ Անկախ այս փաստաթղթի ստորագրելուց, անկախ հիմա ստատուս քվոյի, արդյոք հնարավոր է դեռ իրագործել այն ծրագիրը, որ դուք արդեն մոտ 30 տարի փայփայում եք, հա, Վուիջո Վիլսոնյան իրավարար վճիռին տեր կանգնելու ծրագիրը։ Արդյոք հիմա ուշ չի այս հայտարարությունը ստորագրելուց եւ այս ստատուս քվոն ստանալուց հետո։ Երբեք էլ ուշ չի պետությունների միջև տարածքային վեճերը միջազգային իրավունքի հիման վրա լուծել, որտեղ ըստ ՄԱԿ-ի կանոնադրության, կարծեմ 33-րդ հոդվածն է, որտեղ նշում է թե ինչ ձևերն է նախընտրելի, լուծելու բանակցությունները, իրավարար վճիռները, միջազգային իրավունքը համարում են նախընտրելի ձևերից մեկը։ Ուրիշ բան, որ երբ որ գետնի վրա իրողություններ են փոխվում, դրանց ի կատարածելը ավելի է դժվարանում։ Հիմա Ուիլսոնը իր իրավարար վճռով ըստ էության որոշել է Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանը, բայց այդ վճռի մեջ որպես առաջին հավելվածի երկրորդ փաստաթուղթ ներառված է ՄԱԿ-ի իրավար նախորդի, կարելի ասել ազգերի լիգայի եւ իրավար նախորդի, դրան էլ ունի իրավար նախորդ, Փարիզի խաղաղության վեհաժողովի խորհրդի հանձնաժողովի որոշումը Հայաստան, Ադրբեջան եւ Հայաստան, Վրաստան սահմանի վերաբերյալ։ Նիկոլ Փաշինյանի մեջ որպես խիստ բացասական երևույթ նշեց, որ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև Արցախի հարցը ընկալվում էր որպես տարածքային վեճ եւ դա ներկայացրեց կարծես թե ինչ-որ մի հատ մեծ սարսափելի բան։ Ասեմ, որ տարածքային վեճերը դրանք շատ բնական իրավիճակներ են երկրների համար, երբ որ նայեք հատուկ հանրագիտարաններ կա միջպետական վեճերի տարածքային եւ սահմանային, կտեսնեք, որ դրանք 300-ից ավել են տարածքային վեճերը։ Այսինքն իրար ճանաչած բարեկամական հարաբերություն ունեցող շատ երկրներ ունեն վեճեր եւ դա բնական է։ Հետեւաբար անգամ եթե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տարածքային վեճ կա, դա չի նշանակում, որ դա ինչ-որ արտակարգ մի բան է եւ թշնամական եւ պետք չէ այդպես մոտենալ։ Սա առաջին։ Երկրորդը դա բացասական չի բնավ մեզ համար, պարզապես եթե մենք ճիշտ մեր բանակցային գործընթացը դասավորեինք, դա կարող է դառնալ դրական։ Ինչու՞։ Որովհետեւ մեր բանակցային գործընթացը խարսխված է եղել ինքնորոշման սկզբունքի վրա։ Հիշում եք մշտապես 88-ից ի վեր դա էր շեշտվում, որը հասկանալի էր մինչև 91 թի, որտեղ 88-ից 91 թվականին այդ վեճը ներպետական վեճ էր, այսինքն մեկ երկրի ՍՍՄ ներսում երկու վարչական միավորների վեճ էր եւ պիտի լուծվեր գործող սահմանադրության, ՍՍՄ սահմանադրության հիման վրա, կարծեմ 72 եւ 78-րդ հոդվածներն էին, մեկը սահմանների անփոփոխելիությունը առանց տվյալ հանրապետության համաձայնության, իսկ մյուսը ժողովրդների ինքնորոշման։ Բնականաբար այլ հնարավորություն չկար, այդ 3 տարին դրա շուրջ էր գնում վեճը։ Այ 91-ից հետո, երբ որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչվեցին որպես միջազգային իրավունքի սուբյեկտներ, այսինքն անկախ պետություններ, այդ դեպքում այո, բնույթը փոխվեց, դա դառավ միջպետական վեճ։ Հիմա այս միջպետական տարածքային վեճը կարող է լուծվել տարբեր ձևերով։ Մեկը չգիտես ինչու այդ ինքնորոշումներ, որ մենք դրանով շարունակեցինք, բայց ինքնորոշումը մի մեծ խնդիր ուներ, որ 94 թվականից հետո բնավ մեզ ձեռնատու չէր։ Հայերը կարող էին ինքնորոշվել միայն Լղիմի տարածքի վրա։ Եվ ցավոք սրտի դա մեզ
արջի ծառայություն մատուցեց, այս բոլոր 30 տարիները մենք խոսացինք ինքնորոշման մասին, դրա համար էլ աշխարհը ասում էր, դե Ադրբեջանը ազատագրում է իր տարածքները, որոնք լղիմից դուրս են, եւ այդտեղ քննարկման հարց չի, եւ դուք հայերդ ինքներդ եք համաձայնել, որ դա ձերը չի, որտեղ դուք ասել եք ինքնորոշում, եւ դա էր պատերազմի հրահրման պատճառներից մեկը։ Մյուս խարիսխը, որի վրա կարելի էր կառուցել բանակցային գործընթացը, որի վերաբերյալ դուք իրավացի եք, ես տարիներ ի վեր առնվազն մի 15 տարի խոսում եմ, ներկայացրել եմ փաստաթղթեր եւ Ռոբերտ Քոչարյանին, եւ Սերժ Սարգսյանին, եւ Նիկոլ Փաշինյանին, ոչ Նիկոլ Փաշինյանին չի ստացվել անձամբ, բայց անվտանգության խորհրդի քարտուղարին եւ Նիկոլ Փաշինյանի աշխատակազմ, ասենք ի տարբերություն Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, որոնց նկատմամբ հատկապես Սարգսյան նկատմամբ ես արդեն ընդդիմություն էի եւ ելույթներ, բայց այդ մարդիկ գոնե ընդունում էին, լսում էին։ Դե Նիկոլ Փաշինյանը գիտեք, չէր բարեհաճում որևէ մեկի հետ հանդիպել խոսալ, որտեղ ինքը ամեն ինչ գիտեր։ Եվ այդ ամեն ինչ իմանալով ինքը հանգեցրեց այսպես աղետալի վիճակ։ Այսուհանդերձ, այսինքն մենք ունենք գետնի վրա կիսված լղիմ, ամբողջովին կորցրած լղիմի շրջակա տարածքներ, բայց այնուհանդերձ իրավական հիմքը մնում է անխաթար։ Եթե բանակցային գործընթացը մենք կարողանանք բերել իսկապես միջազգային իրավունքի հիման վրա, ոչ թե ձևականորեն, եւ վկայակոչենք նաեւ այսպես կոչված Конституционный акт о восстановлении независимости государства Ադրբեջան, որը ընդունել է Ադրբեջանը 1991 թվականի հոկտեմբերի 18-ին, մեր սփյուռքահայերի համար թարգմանեմ, դա կոչվում է սահմանադրական ակտ կամ փաստաթուղթ Ադրբեջան պետության ինքնիշխանության վերականգնման մասին, որը ակնհայտ է դառնում, որ Ադրբեջանը այդ փաստաթղթով եւ փաստաթղթի մեջ գրված է ստակորեն իրեն համարում է առաջին ադրբեջանական հանրապետության իրավահաջորդը, որով նշանակում է մերժում է ՍՍՀ վարչատարածքային բաժանումը եւ ամբողջ իրավաքաղաքական ժառանգությունը։ Բայց տեսեք, այսօր ստացվել է մի բան, մի երկիր, որը առաջին իսկ փաստաթղթով հրաժարվել է դրանից, այսօր Հայաստանի հետ սահմանագծում է իրականացնում այդ նույն սովետական վարչական սահմաններով։ Դա արդեն անգամ Ղարաբաղը չի, դա Սյունիքն է, Վայոց-Ձորն է, Գեղարքունիքն է, բան, որը էլի անհեթեթություն է։ Կամ Ադրբեջանը պիտի հավատարիմ լինի, ասենք ՍՍՀ վարչատարածքային բաժանումին, այդ դեպքում լրիվ այլ վերաբերմունք պիտի ունենա եւ չի կարող օրինակ դնել եւ նվաճել Հադրութը կամ Մարտունու մի մասը եւ այլն, կամ եթե մշտապես խոսել է միջազգային իրավունքի մասին, բնականաբար պիտի տեսնենք, թե այդ վերականգնումից առաջ պետականության կամ այդ ընթացքում մինչև կորցնելը իրենց անկախությունը միջազգային ինչպիսի փաստաթղթեր են եղել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանները որոշող։ Պարոն Պապյան, ճիշտ եմ հասկանում, եթե Հայաստանի Հանրապետությունը որդեգրեր առաջին հանրապետության իրավահաջորդի կարգավիճակ եւ դիմեր Վիջո Վիլսոնի իրավարար վճռի իրականացման համար համապատասխան ատյաններ, այսինքն Ադրբեջանը էլ ոչ մի պրետենզիա չէր կարող ունենալ այս տարածքների նկատմամբ, հետեւաբար չէր կարող սկսել պատերազմ։ Ճիշտ ենք հասկանում։ Պատերազմ սկսելը մի փոքր այլ հարց է, ինքը կարող է պատերազմ սկսի ցանկացած դեպքում։ Այո, բայց մենք կզրկենք այդ իրավական հիմքից եւ քարոզչական հնարավորությունից, որ ինքը դեօկուպացնում է Ադրբեջանի տարածքը, որ դա իբր Ադրբեջանի տարածք է։ Այսինքն մենք երկու խնդիր պիտի լուծենք միջազգային իրավունքով ամենայն հավանականությամբ միջազգային արդարադատության դատարանում, այսինքն ՄԱԿ-ի դատարանում, որը Հաագայի դատարանը հայտնի, որտեղ նրա ստատուտը հնարավորություն է տալիս երկու տիպի եզրակացություն որոշում հայցել միջազգային դատարանից, մեկը կատարման համար պարտադիր փաստաթուղթն է, binding decision, երբ որ վեճի կողմերը միասնաբար են դիմում։ Այսինքն Հայաստանն ու Ադրբեջանը վեճ ունեն, կարային եռանախագահների միջոցով պայմանավորվել, որ զենքի փոխարեն լուծելով կամ քաղաքական այս երկար բանակցություններով
լուծելու փոխարեն գնանք միջազգային դատարան եւ հարց տանք այնտեղ, որ արդյոք ՍՍՄ վարչական սահմանները կարող են հանդիսանալ միջպետական սահմանների համար հիմք, 1, արդյոք սովետականացումը կամ ավելի ճիշտ ռուս բոլշևիկյան 11-րդ կարմիր բանակի կողմից Հայաստանի եւ Ադրբեջանի ռազմակալումը, օկուպացիան հանդիսանում է միջազգային իրավունքի ոտնահարում, այդտեղից բխող հետևանքներով, եւ արդյոք ազգերի լիգայի համապատասխան զեկույցը Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի վերաբերյալ ուժի մեջ է թե ոչ։ Իսկ այդ 3 հարցերը պիտի կնան։ Հիմա եթե Ադրբեջանը դրանից հրաժարվեր, դա իր դիրքերի թուլությունը ցույց կտար, բայց մենք հնարավորություն կունենայինք դիմելու խորհրդատվական կարծիքի advisory opinion նույն ՄԱԿ-ի դատարան, արդեն միայնակ առանց Ադրբեջանի, այնտեղ որոշակի գործընթաց կար, որ դա պիտի արվեր ՄԱԿ-ի կառույցներից մեկի միջոցով, դա կարող էինք անել կամ անվտանգության խորհրդի միջոցով, որովհետև եռանախագահները 3-ն էլ անդամ են դրա կամ որևէ այլ կառույցի միջոցով եւ ունենայինք այդ կարծիքը, ճիշտ է, դա չէր լինի կատարման համար պարտադիր, բայց դա կլիներ որոշում խիստ հեղինակավոր մի կառույցի եւ մենք մշտապես երբ որ մեզ Ադրբեջանը որ ասեր, ինչպես օկուպիրованный ազերբայջանский территории, մենք անեինք աչքը կկոխեինք, ասենք ՄԱԿ-ի դատարանը ասում է, որ սա Ադրբեջանի տարածք չէ, որովհետեւ այս հրաժարվել եք, սա Հայաստանի տարածք է, որովհետեւ ասենք փետրվար 24-ի 20 թվականի զեկույցը ուժի մեջ է։ Սա կարևոր հանգամանքներ են, որտեղ պատերազմը բացի ռազմական գործողություններից դա քաղաքական երևույթ է։ Եվ մենք տեսանք, որ մինչև պատերազմ սկսել Ադրբեջանը բավականին բարեհաջող ձևով նախապատրաստեց եւ տեղեկատվական դաշտը եւ ասենք հասարակական կարծիքը նոր միայն օգտվելով առիթից անկավ հարցակման։ Իսկ եթե մենք դա կատարեինք, ինքը հնարավորություն չէր ունենա։ Իսկ արդեն բուն Վուդրո Վիլսոն իրավարար վճռի վերաբերյալ, եթե մենք նույն հայցած լինեինք, որ այն ուժի մեջ է, դա լծակ կլներ Թուրքիայի վրա, նրան հերրու պահելու այս միջամտությունը։ Այո, ես ինքս սկսել եմ Վիլսոն իրավարար վճռով զբաղվել եւ դա ասել եմ ժամանակի նախագահներին, երբ որ ինձ ասում էին հաճախ դե այդ հողերը չեն կարող վերցնենք, ասում եմ թողենք վերցնելու հարցը էս կողմ թե են կողմ, շատ կարեւոր է ունենալ լծակ Թուրքիայի վրա, որպիսի կարողանաս հետը բանակցել եւ ասենք պայմանավորվել ես առաջիկայում, ասենք առաջիկա 10 տարում հարցը չեմ բարձրացնում, չեմ հետամտում, հարցը պայմանով, որ դու այդ առաջիկա 10 տարում դու քեզ հեռու ես պահում, ասենք հարավային Կովկասից, ոչ Նախիջևան, ոչ Ադրբեջան, այսինքն ի վերջո ինչ է բանակցությունը, դա փոխադարձ լծակների օգտագործումն է, շատերին թվում է, որ բանակցություն նստում ես, սիրուն առանց ակցենտի անգլերենով խոսելն է, կամ ինչ որ լավ ճիշտ նախադասություն կազմելը, ոչ այդպես չի, բանակցություն դու նշանակում է, որ դու դիմացինից ցույց ես տալի, թե դու ինչ լծակներ ունես իր վրա, ինչպես կարող ես ճշել քո տեսակետը անցկացնելու համար եւ ինքը ինչ հակադարձելու հնարավորություն ունի։ Այսինքն նժարներ են, որ ամեն մեկը դնում է ձեզ փաստարկները։ Տեսեք, այսօր Թուրքիան զորք է կանգնեցրել Հայաստանի սահմանին, Կարսիցիկ դիր։ Դա լծակներից մեկն է ճշմարտ, այսինքն ռազմական վտանգի մշտական արկայություն է ստեղծում։ Եվ նման բաներ, իսկ մենք քանի որ չենք կարող ռազմական վտանգի արկայություն ստեղծել, մենք կարող ենք միջազգային իրավունքի ճշմարտ լծակներ ունենալ։ Չարեցինք այսօր մենք հայտնվեցինք նման վիճակի մեջ։ Պարոն Պապյան, տեսեք, մենք արդեն ունենք փաստ արձանագրած, որ 30 տարվա մեջ արդեն 4-րդ ղեկավարը հանրապետության չգնաց այն ճանապարհով, որը պետք է ապահովագրեր Հայաստանը պատերազմից եւ տարածքների կորուստից։ Այդ չեմ ասում, ինքը պետք է ավելի լավ դիրքերում լիներ։ Մենք դա որպես փաստ արձանագրել ենք, այլևս հույս ունենալ այդ առումով, որ ձեր 15 տարվա աշխատանքը պետք է մի օր իրականություն դառնա, կառավարությունից կարելի է արդեն հրաժարվել այս իդեան։ Հաջորդ իդեան արդեն գործական քայլ, որը ես վերջի անգամ երբ որ Հարություն Բաղդասարյանը հետ խոսում է այս մասին, ինքն առաջարկեց
որ հայտ է իրավահաջորդների ինչ որ բան ստեղծել, այսինքն մի խումբ, մարդկանց, որը կարող է որպես ներկայացուցիչ առաջին հանրապետության հանդես գալ միջազգային հաստատությունում, մենք մի քիչ սահմաններն ընդլայնեցինք մտքերի փոխանակությունով ու միտքը գեներացեց մի sense բան, որ մենք կարող ենք գնալ Իսլանդիայի նախադեպով, դուք շատ լավ գիտեք դա որն է, եւ ժողովուրդը համաձայն էր իդեայի հետ, նա լիազորեց, ստեղծեց այդ մալմինը, սահմանադրությունը եւ անկախացեց իր երկիրը Իսլանդիան Եվրոմիությունից եւ այդ լծակներից գաղութացումից եւ այլն եւ այլն։ Հիմա նույն բանը կարող ենք մենք փորձել իրականացնել Հայաստանում, ստեղծել մի աշխատանքային խումբ, ձեր մասնակցությամբ, ձեր աշխատանքը բերենք դաշտ, ստեղծենք այդ case-ը, աշխատանքային խումբը ստեղծի այդ ինչ են դիմում, այդ կոչվում, անգլերեն դա կոչվում է case, փաստաթուղթ կամ հայերեն ոնց է կոչվում, չգիտեմ։ Ժողովուրդը, որոնք համաձայն են դրա հետ, որոնք համաձայն են ունենալ հզոր պաշտպանված Հայաստան, ունենալ այն Հայաստանը, որ ամրագրվել է Ազգերի լիգայի կողմից 1920 թվականին, որոնք համաձայն չեն այս դավաճանության եւ պարտադրված պարտության եւ տարածքների կորուստի հետ, եւ ուզում են վերականգնել իրենց տարածքային ամբողջականությունը եւ ունենալ այդ Հայաստանը, ուղղակի լիազորեն այդ աշխատանքային մալմինին, որ այդ աշխատանքային մալմինը լիազորված մալմին կարողանա դիմել այն մալմիններին, որոնք դուք եք ներկայացնում դա ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ կլինի եւ այլն եւ այլն։ Եվ զուգահեռ ռազմագրելով, որ մեր երկիրը գաղութացված է, մեր իշխանությունը ուզուրպացված է, իշխանությունը չի ներկայացնում մեր ժողովրդին, համենայն դեպս գոնե այն մասին, որը լիազորել է այդ մալմնին դիմել համապատասխան միջազգային ակցիաներ։ Ոնց եք նայում այս իդեային։ Ցավոք սրտի դա իրականանալի իդեա չէ, որովհետև միջազգային իրավունքի մեջ դերակատարները, սուբյեկտները պետություններն են, ժողովուրդները չեն։ Երբ որ դուք Իսլանդիայի օրինակն եք բերում, Իսլանդիան լուծում է իր ներքին խնդիրը, այսինքն ինքը իր ազատ կամ արտահայտությամբ պետությանը առաջադրանք էր տալի դուրս գալ կամ մնալ։ Ի վերջո է դուրս գալ կամ մնալը էլի որոշում է կառավարությունը։ Մեր սահմանադրությամբ վատ կամ լավ կան մարմիններ, որոնց վերապահված է իրականացնելու արտաքին քաղաքականությունը։ Վերսահմանադրական մարմիններ մենք չենք կարող ստեղծել, որտեղ իրավունքը հետևյալն է, ուզում եք, որ այդ քաղաքականությունն իրականացվի, հարց չկա, ընտրությունների ժամանակ ձեր քվեն տալիս եք այդ մարդկանց խմբին, այդ մարդիկ վերցնում են իշխանությունը երկրի ներսում եւ իրականացնում են քաղաքականությունը։ Եթե որևէ կուսակցություն ինքը արդեն իշխանությունը վերցրել է, դրան զուգահեռ ոնց եք դուք ստեղծում այլ կառույց։ Էլ չեմ ասում այն, որ իրավահաջորդություն մարդկանց խումբը չի կարա։ Հիմա գիտեք, Արևմտյան Հայաստանի զանազան կառավարություններ կան։ Ես 4-ը գիտեմ, ոմանք ասում են ավելի շատ են եւ այլն, չգիտեմ, բայց անհատները չեն կարող։ Շատ կարեւոր է հասկանալ, որ այս տարածքները Հայաստանի Հանրապետությանն են եւ ոչ թե հայ ժողովրդինը։ Հայաստանի Հանրապետության, այսինքն այն պետությանը, որը գոյություն ունի, որի քաղաքացիները հայեր են, եզդիներ են, հույներ են, եւ միայն քաղաքացիները իրավունք ունեն ստեղծելով համապատասխան մարմիններ խնդիր լուծել։ Հետևաբար ես օգտվելով առիթից այ կոչով կդիմեի մեր ընտրողներին, որ հաջորդ անգամ երբ որ ընտրություններ են լինում, մի քիչ խելոք մտածել, ընտրել այնպիսի մարդկանց, ովքեր կիրականացնեն ձեր ձգտումները, իղձերը եւ մեր ժողովրդի։ Հիմա դուք 87 հոգով ընտրել եք իմ քայլը եւ ուզում եք, որ ով ինչ անի։ Խորհրդարանի 2/3-ը տվել եք իրեն զերը, դժգոհ եք, բայց ոչինչ չեք կարող անել։ Հենց խնդիրն այն է, որ ընտրությունների ժամանակ չի կարելի որևէ կուսակցության տալ նման մեծամասնությունը։ Այստեղ էսպես է, եթե զուտ մասնագիտական, այսինքն որ ասում եք այդ խմբեր բան, դա իհարկե օգտակար աշխատանք է, որ պիտի արվի։ Ես ժամանակին 2003-ին մի զեկույց էի ներկայացրել ժամանակի նախագահ Ռոբերտ Քոչարյանին եւ մեր գործողությունները Հայաստանի Հանրապետության բաժանել է 3 փուլի։
Այս առաջի երկու փուլը հիմա կնկարագրեմ որոնք են, այդտեղ կարա ժողովուրդը դեր ունենա։ Վերջում արդեն պիտի պետությունը մտնի։ Առաջի փուլը որն էր։ Առաջի փուլը դա այդ ձեր ասած մասնագիտական խմբի ստեղծումը, համապատասխան փաստաթղթերի հայթայթումը, դասակարգումը, պատրաստումը, այդ ձեր ասած кейսի պատրաստելը։ Որովհետև եթե որևէ մեկը գնում է դատարան, անգամ անձնական հարցով, չէ, ինքը ինչ է անում։ Ասենք ինչ որ հողակտորի, տան, անշարժ գույքի վերաբերյալ վեճ ունի։ Ինքը հավաքում է բոլոր փաստաթղթերը, որոնցով կարող է դատարանում փաստել տվյալ, ասենք տան նկատմամբ իր իրավատիրությունը։ Դա կարող է լինի կոմունալ վճարումների թուղթ, դա կարող է լինի տարբեր ծրարներ, ստացած այդ հասցեով, դա կարող է լինի հարևանների վկայություն։ Ես պարզ օրինակ եմ բերում, որ հասկանալի։ Միջազգային իրավունքի մեջ եւս նման բազմաթիվ բաներ կան, որ օրինակի համար այդ դուք օկուպացիայի մասին խոսացիք Հայաստանի Հանրապետության, շատերին խորհուրդ է դա թվում, որտեղ ասում են դե սովետի ժամանակ լավ էր կամ զարգացել է։ Կապ չունի զարգացել է, լավ էր թե վատ։ Միջազգային իրավունքի տեսանկյունից դա օկուպացիա էր, որտեղ անկախ երկիր էր մտել օտար երկրյա բանակ, տապալել էր օրինական իշխանությանը եւ վերել էր իր ուզուրպատորներին, Բաքվից մինչ որ մարդկանց խումբ, որոնք կոչվում էին Հեղկոմ եւ այլն։ Այսինքն այդ առաջի փուլում մենք պիտի բոլոր այդ փաստաթղթերը, դա ազգերի լիգայի տարբեր գրագրություններ կան, դա սենատի տարբեր որոշումներ կան, քննարկումներ կան, մինչեւ 50-ական թվականները ես ձեզ պիտի ասեմ։ Բավականին երկար քննարկվել է այդ ամբողջը։ Առաջին փուլը դա է։ Երկրորդ փուլը էլի դեռևս պետության ներգրավությունը պետք չէ, դա եղած փաստաթղթերի հիման վրա դիմել առանձին, այսինքն ես ավելի կառաջարկեի հայկական միջավայրից դուրս գտնվող փորձագիտական շրջանալուկի կատարելու այսպես ասած legal assessment, այսինքն իրավական փորձաքննություն, որպեսզի իրենք այսպես քնախույս հայացքով, քննադատական հայացքով մի հատ այդ գործը տնտղեին, դրա թույլ կողմերը բացահայտեն, որ պատրաստվի, որտեղ այսպես է պիտի ենթադրենք, թե ինչ ձևով պիտի փորձեն ջախջախել այդ գործը կամ кейսը, որ դուք ասում եք։ Այ երրորդ փուլում արդեն, որ պետքա գնալ դատարան, այդ դատարան կարող է դիմի միայն պետությունը, որտեղ ՄԱԿ-ի դատարանը հենց իր անդամների համար, այսինքն անդամների միջև, մենք որ ասում ենք միջազգային դատարան, դա ռուսերենից սխալ թարգմանությունն է։ Ասենք между народный, որը դա international, իրենք թարգմանել են между народный, մենք էլ միջազգային ենք թարգմանում։ Այնինչ անգլերեն international նշանակում է միջպետական, որտեղ nation-ը ինքը նշանակում է պետություն, որ ասում են your nationality նշանակում է քո քաղաքացիությունը, ոչ թե your ethnicity։ Այսինքն տեղի ունեցել նման տերմինաբանության շփոթ շատ կա, երբ որ ասում ենք միացյալ ազգերի կազմակերպություն, շատերին թվում է, որտեղ ազգեր են, այդտեղ ազգեր չեն, այդտեղ պետություններ են, այդ nation-ը պետություն է, որտեղ մենք ունենք ՄԱԿ-ում բազմաթիվ արաբական պետություններ, բազմաթիվ գերմանական պետություններ եւ այլն եւ այլն։ Եվ հակառակը լիքը ազգեր կան, որ նրանք ներկայացված չեն։ Հիմա Հայաստանը այս իր միջազգային իրավունքի որպես սուբյեկտ արկայությունը մեծ հնարավորություններ է մեզ տալիս։ Այ հիմա որ քննարկվում է, որ շատերը ասում են, դե մտնենք Ռուսաստանի կազմի մեջ, լավ կապրենք, չգիտեմ, տաք այնտեղ բանա սնունդը լավ է, պաշտպանությունը լավ է, թեև պատմությունը ցույց է տալիս, որ բնավել այդ ձև չէ։ Այսինքն, որտեղ օրինակ նույն ՍՍՄ տարիներին մենք այնքան զոհ ենք տվել պատերազմների ժամանակ, որ եթե լինեինք անկախ չէինք տա, բոլորը մոռանում են այս հանգամանքները։ Այսինքն միայն երկրորդ համաշխարհային պատերազմների զոհերի քանակը մեզ բավարար էր ազատագրելու մեր հայրենիքը։ Մենք հիմա այսօր իրավացիորեն ողբում ենք մոտ 5000 մեր զոհերի համար, մոռանալով, որ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ մենք տվել ենք մոտավորապես տարբեր հաշիվները չկա 250-ից 300,000 զոհ, պատկերացրեք 5000 եւ 250,000, այսինքն ինչ թվեր է այսինքն տարբերությունը։ Հետևաբար լինել
Ռուսաստանի կազմի մեջ դեռևս չի նշանակում լինել ապահով։ Գոնե վիճակագրությունը հակառակն է փաստում, որտեղ օրինակ մենք ֆինների հետ ինչ պետք ունենք կռիվ անելու։ Չէ՞, բայց գնացել կռվել ենք ֆինների դեմ եւ զոհեր ենք տվել կամ աֆղանների դեմ, ինչ ունենք։ Աֆղանների դեմ մեկ էլ մենք կռվել ենք Սասանյանների ժամանակ, որ հայկական հեծելազորը ուղարկում էին Քուշանների դեմ կռվելու, այդ փուշտուններն են։ Գնացել են կռիվ ենք, բայց մենք այն ժամանակ գիտենք, որ մենք բան ենք։ Նրանց ձեռքի տակ գտնվող, այսինքն պետականությունը կորցրած ազգ ենք, դրա համար Ինչպես նաև Մակեդոնացու դեմ։ Այո։ Հիմա կարճ ասած, այո, կարելի է նման ինչ-որ մի բան կազմակերպել, դա առաջի երկու փուլի համար, բայց դա չստացվեց, ասեմ ձեզ, որովհետև ինչպես ասում էր Նապոլեոնը, պատերազմի համար անհրաժեշտ է 3 բան։ Առաջինը փող, երկրորդը փող, երրորդը փող։ Այսինքն այդ փաստաթղթերը հավաքելու համար ուրեմն անհրաժեշտ էր, որ այդ մարդիկ նախ ունենալ այդ մարդիկ, հետո այդ մարդիկ պիտի լավ մասնագետներ լինելով գնային այդ արխիվները հավաքեն։ Ինչ ասեմ, իմիջիալոց արել է Ադրբեջանը, փայլուն արել։ Իրենք միայն Ղարաբաղի վերաբերյալ 5 մեծադիր հատոր այնպիսի փաստաթղթեր են ճարել, բերել, տպել։ Վստահաբար, այսինքն քաղվածքներ են տպեն, հատվածները, որ իրանց ձեռա տալիս, այն փաստաթղթերը, որտեղ բանա, էլ չեն բացառում, որ կարող է նաև կեղծած լինեն, մենք չգիտենք։ Իսկ մենք ըստ էության, այսքան տարի լինելով հակամարտության մեջ, մենք չունենք բացառությամբ մի 2 բարակ գրքույկների, ասենք Յուրի Բարսեղևն է տպել մի 2 բարակ, բանը Ավակյանն է տպել մի քանի տարի, ասենք այդ է, մենք որևէ մեծադիր հատոր չունենք, որ մեր փաստենք։ Հետո զարմանում ենք, ասում ենք ինչ են ասում, որ դա Ադրբեջանի տարածք է։ Բա մենք չենք փաստել հակառակը։ Հետևաբար անկախ այս իրավիճակից, որ մենք ունենք գետնի վրա, դա պիտի արվի։ Բացատրեմ նաև ինչու համար, այստեղ միայն տարածքների խնդիրը չի։ Ալիևը խոսում է, չէ, Ալիևը խոսում է Հայաստանի հանդեպ ռազմատուգանքների կամ հատուցումների հայց ներկայացնելու։ Այսինքն մենք պիտի փաստենք նախապես ունենանք որոշում, որ այդ տարածքը Ադրբեջանի տարածք չէ, այդ տարածքը դե յուրե Հայաստանի Հանրապետության տարածք է, հետևաբար մենք չենք կարող մեղադրվել, թե ինչու ենք այդ տարածքը գրավել եւ ինչու ենք, որտեղ մենք մեր տարածքը չենք կարող, մենք մեր տարածքը ազատագրել ենք, դեօկուպացիա ենք ենթարկել եւ ինչ ենք օրինակի համար սոտքի ոսկի հանքը այդտեղ շահագործել։ Վստահ եղեք, հենց առաջին հայցերից մեկը դա է լինելու, որ այդքան միլիոն դոլարների ոսկի եկան է, հանքի 70%-ին տարածքում է, բարեհաճեք այդ շահույթի 70%-ը եւ այլը տալ։ Բնականաբար ռուսները չեն տալու, սեփականատերերը Հայաստանի, որտեղ դա միջպետական դատարան է, այդ ամբողջը դրվելու Հայաստանի վրա։ Եթե մինչև իսկ ռուսները համաձայն են դա վճարել, 30 միլիոն, 30-ից 40 միլիոն դոլար բան է վճարել, հարկեր է վճարել այդ հանքը։ Նրանք կհաշվեն, եթե 10 տարի անմա 400 միլիոն, դրա 70%-ը բերեք մուծվեք։ Հիմա որսի մենք դրանից խուսափենք, մենք հենց այդ պիտի դատարանով, թեկուզ եւ advisory opinion-ով, խորհրդատվական կարծիքով փաստենք, որ դա Հայաստանի Հանրապետության դե յուրե սահմաններից ներս է գտնվում եւ Ադրբեջանը հրաժարվել է դրանից իր առաջին փաստաթղթով եւ երբեւե Ադրբեջանի կազմում դա չի եղել։ ՍՍՀ վարչատարածքային միավորը դա այլ է, դա միջազգային իրավունքի սուբյեկտ չէ եւ Ադրբեջանի ներկայիս հանրապետությունը չի հանդիսանում տվյալ վարչատարածքային միավորի իրավաճառը։ Ինչքանով հասկացա, եթե մենք այս process-ը սկսենք, կարող ենք հասցնել գոնե երկրորդ մակարդակին, գոնե կարող ենք պետությունը մենք մեր ուժերով փրկել հնարավոր ռազմատուգանքներից եւ ունենալ խաղակարգ արդեն միջազգայնացաներին պատրաստի, որտեղ երրորդ քայլով պետք է ստեղծենք պետությունը, որ մտնի միջազգային դատարան։ Գոնե առաջին երկու քայլով մենք ապահովագրենք մեզ այդ տուգանքներից, կունենանք խաղակարգ միջազգային ատյաններում, հա, պարզ արդեն հստակ, որ մեզ ընդամենը մնում է այդ փաստաթղթի շուրջ ունենալ կառավարություն, որը կմտնի դատարան։ Գոնե այսքանով մենք կարող ենք իրավիճակը մեր նախաձեռնությունը մեր ուժերով փոխել։ Ճիշտ եմ հասկանում։ Եթե դա մենք կարողանանք անենք, այո, բայց ես 15 տարի չեմ կարողանում անեմ։ Ես դրա համար դժվար է։
Չէ, միայնակ չես դամար դիմել եմ հայկական բոլոր կառույցներին, բոլոր կուսակցություններին, որոնք այսպես ոգևորված, բաց սիրտ ասել են ինչքան լավ է, ինչքան խելոք է, բայց երբ որ եկել է պահը ձեռները գրպանները տանելու չեն արել։ Սա է իրականությունը։ Հիմա նա ուրիշ իրականություն էլ կա։ Իմիջիայլոց ես երբ որ խոսում էի մեր ղեկավարության հետ, ես ինչ էի խոսում, քանի որ դեռևս չպետք է միջամտեին։ Ասում էի, կես բերան օլիգարխներից մեկին ասեք, ոնց որ ասած, որ այս ամբողջը վերցնի իր վրա ծախսերը, որ կարողանանք անենք, ոչ չէ ասում, որ պետությունը վաղը գնա եւ Թուրքիային կամ Ադրբեջանին տարածքային պահանջներ ներկայացնի։ Ես ասում եմ միայն այն բանից հետո, երբ որ փորձաքննությունը օտարներից կազմված լուրջ մասնագիտական կփաստի, որ դուք կմտնեք դատարան եւ ասենք 70-80% հաղթելու հնարավորություններ նոր կմտնենք։ Ես դրա մասին խոսել եմ հայտնի իրավաբան Դեզայեսի հետ, Ալֆրեդ Դեզայես կա, շատ հայտնի միջազգային իրավունքի բան, նա ասեց ինչ ես խոսում, 50% շանսի դեպքում էլ արժի գնալ, մտնել եւ սա ոնց որ ասած քննարկենին 70-80%, 70-80%-ը անպայման պիտի գնա։ Եվ հա, եւ ասեմ ձեզ, որ այդպես է դատավարությունը, որտեղ ես շատ դատերի եմ մասնակցել, ասենք ինձ զուտ հետաքրքրության եւ ուսումնառության առումով։ Ասենք տևում է 3-ից 4 տարի եւ արժենում է 3-ից 4 միլիոն։ Այսինքն եթե մենք համատում ենք պետության ծախսերի հետ, դա ոչինչ է։ Ըստ էության մի 5 միլիոն դոլարով բոլոր քննիները կարելի է լուծել, ներառյալ նաեւ դատական ծախսերի մասին է խոսքը։ Ոչ միայն փաստը։ Պարոն Պապյան, տեսեք, հիմա իրավիճակը փոխվել։ Մենք պետություն կորցնելու եզրին ենք, եւ եթե այն ժամանակ հա ստատուս քվո է, ռիլաքս մոդ, հա անհանգստանալու կարիք չկար, այսօր իրավիճակը փոխվել, ոչ միայն պետության կորուստի վտանգ կա, այլև հսկայական ռազմատունկանքների վտանգ, որի արդյունքում կարանք կորցնենք Սյունիքը, Սևանը, մի խոսքով, շատ բան կարող ենք կորցնել, այսօր փոխվել է իրավիճակը ռեալ փոխվել, որ նույն մտածելակերպով էլ չեն կարող մարդիկ առաջնորդվեն։ Եվ դրանից զատ ասեմ, հայ ժողովուրդը, որը պետք է համախմբվի իմ կարծիքով այս ծրագրի շուրջ, միայն այդ օլիգարխները չեն։ Մենք շատ ավելի շատ ենք, եւ մենք ավելի շատ բան ենք ընդունակ, ու ես վստահ եմ 100%, որ այս ծրագրի շուրջ անկախ բնակության վայրից կարելի է համակերպել համայն հայության, որովհետեւ ես գիտեմ, որ Նոր Զելանդիայից, Լոս Անջելեսից միջև չգիտեմ, Կատար, որտեղ ինչ որ հայ կա, բոլորը ապրում ու վարվում են այս վիճակով, եթե ոչ բոլորը մեծամասն, հա, բոլորը մեր նման տխրում են, մեր նման ստրեսների մեջ են, չեմ ամաչի ասել, տղամարդկը լացում է այս վիճակի պատճառով, հա, մենք հասկանում ենք, որ կորցնում ենք այն վերջնականապես, ինչ որ այսքան կորցնելուց հետո կարողացել էինք պաշտպանել, հələ մի բան էլ հետ բերել, հա, սա վերջնական վտանգի տակ է։ Այնպես որ ես կարծում եմ, այս ծրագրի շուրջ կարելի է ունենալ լուրջ համախմբում եւ այդ մի քանի տասնյակ միլիոնները, որոնք հնարավոր է, անհրաժեշտ է լինելու կներեք, ծախսելու համար, խոսքը մի քանի միլիոնի մասին է ընդհանրապես։ Առավելևս մի քանի միլիոնի, մենք 170 մասին է, ինչքան օրինակ Միացյալ Նահանգներում ծախսում են յուրաքանչյուր տարի ցեղասպանություն ճանաչել տալու համար ծախսում էին։ Մեկ տարի Միացյալ Նահանգներում ծախսում մենակ այդ գումարը։ Ես այդ եմ ուզում հարցնել, դուք պատկերացնում եք, եթե Դաշնակցությունը կամ Հայդատը իրենց ռեսուրսները ծախսեին ոչ թե ցեղասպանություն ճանաչելու վրա, այլ հիմա մենք ինչի մասին որ խոսում ենք։ Եվ այսքան երկրները, որոնք ճանաչել էին, ասենք, հա, հայոց ցեղասպանությունը, այսքան երկրներ ճանաչած լինեն իրենց մասով, գոնե միջև advisory մակարդակով, որ այո, sense փաստաթուղթ կա, sense հիմքեր կան, հա, եւ մենք չենք ունենա այս պատերազմները, մենք չենք ունենա այս ողբերգությունը, այսքան սպանված, այսքան ավիրված երկիր մենք չենք ունենա, եթե Հայդատը իր նպատակը դներ ոչ թե ցեղասպանության ճանաչումը, այլ այս փաստերի ճանաչումը։ Նայեք, ես Դաշնակցության ղեկավարությանը տարիների վեր վաղուց ճանաչում եմ եւ բոլորին, այսպես ասած, եւ հաթաթ, ոչ թե խմբակային եմ ծանոթացել, մեկին ուսանողության տարիներին, մեկին դրսից եւ այլն եւ այլն։
Ես բոլոր հետ այս հարցը քննարկել եմ եւ քանի դեռ իմ հարաբերությունները քիչ թե շատ լավ էին, ես երբևէ որ կուսակցության անդամ չեմ եղել եւ չեմ, հիմա էլ չեմ էլ եղել։ Ես խոսում եմ եւ ասում եմ բառացիորեն այն գումարները, որոնք հավաքվում են ցեղասպանություն ճանաչելու համար, եկեք սկզբից 5%, 10% հատկացնենք այլ բաների, կամած դա սերունդ դաստիարակենք, այս տնային աշխատանք անենք, որտեղ դա տնային աշխատանք է, հասկանում եք, այդ փաստահավաք եւ այլն։ Բացատրեմ ինչու է դա տնային աշխատանք։ Ես մասնակցել եմ Հաագայում մի դասընթացի, հենց կոչվում է երրորդ կողմի միջնորդությամբ տարածքային վեճերի լուծում, այսինքն որը հենց այդ arbitration-ին է, իրավարարությանն է վերաբերում։ Բավականին, այսինքն իմ համար թանկ դասընթաց է, $4000 4 օրվա համար եւ այլն, եւ պիտի ասեմ, որ մի անհատ դաշնակցական տվեց այդ փողը, բայց ասեց հանգարց չիմանան։ Եթե իմանան, ես քեզ փող եմ տվել, մաման կլացացնեն, որտեվ պետք է ես փողը տամ վերև բյուրոյին, հետո իրանք որոշեն տաս թե չտան։ Տվեց, շնորհակալ եմ այդ մարդուց, դամալ անունը չեմ տալիս, առ այսօր գնացի եւ այդ դասընթացը սովորեցի, իմացա եւ այլն։ Պիտի ասեմ, որ երկրների մեծ մասը պետության հաշվին մի քանի դիվանագետ են ուղարկում կամ իրավաբան, որ դասընթացներին մասնակցելու, դա լավագույնն է, այսինքն այդտեղ իմ ժամանակ, այսինքն դե գիտեք, միջազգային դատան 15 անդամ ունի, 15-ից 2-ը մեզ դաս էին տալիս եւ ուրիշ այլ իրավաբաններ, ես շփվել եմ այնտեղ Քրոֆորդի հետ, որը Ավստրալիայի ներկայացուցիչն էր, Կիրիլ Գևորգյանի, որը Ռուսաստանի ներկայացուցիչ է եւ այլն։ Հիմա տեսեք, եւ շատ հայտնի անունը չտամ միջազգային իրավունքի մի հատ մեծ ընկերություն, որը օֆիսներ ունի Լոնդոն, Փարիզ, Սինգապուր եւ այլն։ Երբ որ մարդիկ ծանոթացան իրավարար վճռին եւ այլն բան, առաջին հարցը հետեւյալն էր, որ եթե ինչ որ դու ստե գրել ես, տպել ես, իրականության համապատասխան է, որտեղ չէին հավատում։ Ես ասում եմ, ես PDF-ներն ունեմ։ Բա դուք ասում եք, ինչի եք ցեղասպանության հետևից գնում։ Դուք ունեք փաստաթուղթ, որ արդեն որոշել է ձեր սահմանները։ Ես ասում եմ, մենք հասկանում ենք, ցեղասպանության հետևից գնում են, որ ուրիշ բան չկա, օրինակ Հոլոկոստը, որտեղ հոլոկոստի մեջ տարածքային խնդիր չկա, այսպես հատուցում է։ Ասած, հիմա իրենք ասեցին, արեք ձեր տնային աշխատանք, այդ homework-ը տեղից է գալի, ես իրենցից։ Ասեցի, որն է դա։ Այդ փաստահավաքը, ասես նայեք, մեր ֆիրմայում իրավաբանի աշխատանքի 1 ժամը $600 է։ Ասենք մենք կարող ենք ձեր համար անենք, բայց դուք հասկանում եք ինչ կլինի։ Ես ասի, չէ, $600 ես Հայաստանում ամիսը մարդ կպայեմ։ Մի հատ ուսանող ինքը կնստի կանի։ Դա ասում է, այդ արեք, պահեք մի 5 ուսանող, չգիտեմ, մի 2-3 հատ էլ ավելի բարձր մակարդակի բան, մի քանի $1000 ծախսեք, հավաքեք այդ ամբողջը, պատրաստեք, եկեք մեր մոտ եւ զբաղվենք։ Ես վերադարձա եւ խոսեցի դաշնակցության ղեկավարության հետ։ Անկամ այսպես նախնական պայմանավորվածություն կար գնալ Փարիզ, Փարիզում հանդիպել այդ ընկեր բանի իրավաբանական գրասենյակի ղեկավարության հետ, ես բոլոր այդ քարտերն ունեի, խոսել էի նախնական, քննարկել, որտեղ դե բնականաբար այդ legal assessment-ը, որ իրանք կատարեին, դա գումար արժեր, խոսքը $300,000 մասին էր խոսքը, այսինքն որ այդ գրասենյակը պիտի կատարեր։ Հա, որը կուսակցությունը կարար, այսինքն էլի, այդ անգամ պետության խնդիր չէր։ Բայց դա այն ժամանակներն էր, որ դաշնակցությունը իշխանության մեջ էր, ես սկսեցի իշխանությանը ավելի կոշտ քննադատել, իրանք ինձանից նեղացան եւ այլն, եւ ինձ մցրեցին սև ծակի մեջ, հրահանգավորեցին, որ որևէ դաշնակցական մամուլ ու հերոստատեսություն, որ անընդհատ տպում էին իմ գրածները, հանկարծ էլ չտպեն եւ չիշատակեն։ Իհարկե, իրանք տպում էին անվճար, ինձ հոնորար չէին տալիս, այսինքն ես պետք է ասեի, որ ինչ իրավունքով եք տպում, բայց ասում եմ, չէ, տպեք, թող ժողովուրդն իմանա, ես փող չեմ ուզում, բայց իրանք որոշեցին, քանի որ ես խոսում էի, օրինակ Սերժ Սարգսյանի ասում էի, որ երկրում կաշառակերություն կա, որ բանակը թալանվում է, մենք տեսանք, ինչ էր այս 5000 հոգու արյունը այդ բոլոր կառավարությունների վրա է, որ ասում է, ես ինչ է կատարվում։ Մի հատ բան արեք, կարճ ասած, չստացվեց այդ բանը։ Հանդիպել եմ եւ ռամկավարների ղեկավարության հետ եմ հանդիպել եմ մեր օլիգարխների հետ, շատ հետաքրքիր այդ հանդիպումները։
Ուրեմն հանդիպում եմ օլիգարխին, որին ես ժամանակին շատ եմ օգնել։ Ասած ես եմ իրան օլիգարխ սարքել։ Ես եմ իրան Դուք օլիգարխ եք կարող սարքեք, պարոն Պասկալ։ Այո, ես իրան հնարավորություն եմ տվել դառնալ падգամավոր, ինքը դառնա падգամավոր, օգտագործելով ինչպես Հայաստանում այդ կապերն ու դիրքը հարստացել է մարդը։ Ես մարդուն ասում եմ X գումար դու, բավականին փոքր գումար իր համար, էլի, որը ինչ ասեմ, ասենք ինքը ամառը գնում է 4 օրով Փարիզ ծախսում գալիս է, էլի, սենց էլի իր համար, բանը մի երկու շոր, մի երկու հատ կազինո մազինո վերջացավ գնաց։ Գիտեք ինչ ասեց ինձ, որի հարսանիքի ամուսնության փողը ես եմ տվել։ Մի հատ Սերժին ասա, թող Սերժին կես բերան ասի ես տամ։ Ասի լսի, եթե ես Սերժին ասեմ, էլ դու ով ես։ Էլ խևեք է կոմոդ, նա Սերժին կասե, ինքը կասեն, կարող է դու չտայր։ Ես եկել եմ կոմոդ որպես ընկեր։ Ասածս որն է, այդ ձևա իրականությունը։ Մարդիկ վախենում էին, հիմա էլ են վախենում։ Մի կարծեք հիմա ինչ որ բան է փոխվել։ Հիմա էլ Նիկոլից են վախենում։ Վայ, որ մենք հանգարց ասնածռերի հետ մի քիչ բան լնենք, այդ մարդկանց դեմ հալածանք կա։ Այսինքն դա պարապ տեղը չի։ Հիմա հետևյալն է հարց։ Հա, իդեպ ասեմ, որ այն իմ օֆիսը, որը ես աշխատացնում եմ շնորհիվ իմ Ամերիկայի ընկերոջ տեղեր տվել, ես Նիկոլի երեսից վիճեցի հետը մի 2 տարի առաջ այդ հեղափոխության ճակերտավոր օրերին, որտեղ ինքը պաշտպանում էր Կարեն Կարապետյանին, ես Նիկոլ Փաշինյանին, որ ասում է, այո, կգա հեղափոխական արդարություն կհաստատի, տեսեք ինչ լավ խոստումներ ա, ինքը մենք վիճեցինք եւ ինքը օֆիսը փակեց իմ համար։ Այսինքն այդ տեղն էլ որ մենք հավաքվում ենք, բան եղավ։ Սա դառը իրականությունն է։ Պարոն Պապյան, տեսեք, հարցը սենց է դրված։ Ոչ Նիկոլ, ոչ Կարեն Կարապետյան, ոչ Սերժ Սարգսյան, ոչ Ռոբերտ Քոչարյան, մենք ոչ մեկի հետ գործ չունենք այս պահին գոնե։ Հա, մենք պետություն փրկելու հետ գործ ունենք։ Պետություն, որը գլխին ռեալ կանգնած է փշրման վերջնական վտանգ։ Այդ ռազմատուգանքի դիմաց Հայաստանը դառնալու է ուղղակի անապատ։ Արտագաղթ հսկայական կանոնության նորից տարածքների կորուստ, տնտեսական կոլապս եւ այլն եւ այլն։ Մենք անհատներից դուրս գանք, մենք պետություն փրկելու եւ նոր պետություն ստեղծելու խնդիր ունենք։ Կարծում եմ մարդիկ գոնե այս պահին կարող են դուրս գալ այդ սահմաններից, այդ ռամկեքից եւ մի քիչ ավելի լայն մտածեն։ Եվ վերջը օլիգարխներից այն կողմ էլի աշխարհ կա։ Կան միլիոնավոր հայեր, որոնք նույնպես եմ ասում, իրենց սրտից արունակացում այսօր երկիրը կորցնելու երկրի այս վիճակի համար, որոնք ռեալ ծրագրի համար, որ ես համարում եմ սա ռեալ, պատրաստ են ամեն ինչով աջակցել, սկսած իրենց ստորագրությունից մինչև ֆինանսական աջակցություն։ Գոնե երկու այդ մենք этаպը որ անցնենք, մենք կարող ենք Հայաստանը փրկել եւ վերել անես մի կոնդիցիայի, որտեղ մնում է միայն մուտք դատարան, այդ submit case են ասում, մտցնել դատարան եւ արդեն ունենալ արդեն ըստ էության հակընդդեմ հայցով, այսինքն եթե երբ որ բանը հայցով մեր դեմ գա, որ տեսեք Հայաստանը գրավել է իմ տարածքը եւ օգտագործել է իր տարածքը, մենք հակընդդեմ երկու հայցով պետք է մտնենք, մեկը Ադրբեջանի դեմ, մեկը Թուրքիայի դեմ։ Թուրքիային պիտի ասենք, որ դու այս Վիլսոնյան Հայաստանը այսքան տարի օգտագործում ես, հանքեր բաներ դնենք, հաշվարկենք եւ 2 տրիլիոն դոլար փող մեզ պետք է տասես 100 տարվա համար օգտագործելու համար, Ադրբեջանն էլ պիտի ասենք Ղարաբաղ եւ Դաշտային Ղարաբաղն ես, ասենք նո 2 տրիլիոն չէ, քեզ էլ այսինքն 547 միլիարդ դոլար պետք է տաս։ Այդ թվում մենք կարանք նաև բերենք, արդեն եթե մասնավորների խնդիրը գա, գտնենք նույն Մանթաշովի մյուսների ժառանգներին, մասնավոր հայցով գնանք եւ նավթի անկերը։ Այդ ամբողջ ես առաջարկել եմ ժամանակին, ես գրել եմ դրա մասին ախր։ Ես հետազոտություն արել եմ, ես հաշվարկել եմ, ես ասում եմ լսեք, պետքա զրկել նավթից Ադրբեջանին, որ ինքը զենք չառնի, կռիվ չանի։ Եկեք մտնենք դատարան, թող դատարանը կալանք դնի այդ նավթի վրա։ Գիտեք, Քեմբերլի process կա, որ ադամանդները իրավունք չունեն ծախելու, որտեղ ադամանդներով ֆինանսավորում է ռազմական կոնֆլիկտներ, աֆրիկյան ադամանդների մասին է խոսքը։ Եկեք մտնենք դատարան, որ նավթը ֆինանսավորում է պատերազմը եւ արգելք դրվի ադրբեջանական նավթի վաճառքի վրա, հատկապես երբ որ մենք ունենանք իրավահաջորդի, այսինքն օրինակ Մանթաշևի Թորան կամ Թորան երեխայի հայցը, ես կոնկրետ օրինակ ասեցի, ասի դուք բերել եք Աբովյան փողոցում Մանթաշովի արձանն եք դրել։ Հիշում եք, եկեղեցու մոտ է, չէ, Աբովյանի եւ Սաաթնովայի խաչմերուկում մի քիչ վերև։
Փոխանակ այդ մարդուց լիազորագիր վերցնեք, որ դուք իր ընտանիքի անունից պատրաստ եք գնալ դատարան եւ նրա իրավունքները պաշտպանել, պայմանով որ հաղթելուց հետո, ասենք որոշակի համամասնությամբ այդ գումարը կբաժանվի։ Գիտեք, Իսրայելում կա մի իրավաբան Ալեքսանդր Ղամբարյան։ Ղամբարյանը Իսրայելի իրավաբանների միության, այսինքն ծագումով սովետական երկրներից իրավաբանների միության նախագահն է։ Հոր կողմից հայ, մոր կողմից հրեա։ Վաղուց եմ ճանաչում, Ժնևում ենք հանդիպել, Իսրայելում ենք հանդիպել։ Այդ տղեն մեռավ ասելով, ասում է, ես Իսրայելի համար 4 միլիարդ դոլար փող եմ բերել։ Հունգարիայից, Լեհաստանից, Չեխիայից, խախպել։ Ինքը եկավ ստեղ, հանդիպեց Հրանուշ Հակոբյանին էլ։ Եկեք սկսենք, ես փող չեմ ուզում։ Ես կանեմ, հետո, այսպես է պայմանագիր է ստորագրում, որ եռակող ժառանգներ, մենք մի քիչ շեղվեցինք, բայց ասեմ այդ տարբերակն էլ կա, որ շատ կարևոր է Բաքվի համար եւ նաեւ բանի համար, ընդհանրապես Թուրքիա։ Եռակող պետություն, որը իր աջակցությունը պիտի անի եւ տոկոս ստանա որոշակի, ժառանգներ եւ իրավաբանական գրասենյակ։ Որևէ մեկը բացի իրավաբանական գրասենյակից փող չի ծախսում, իրավաբանական գրասենյակը գործը տանում է, հաղթեց, ասում է պետություն ջան, ես չգիտեմ 20%-ը քեզ կամ 30%-ը քեզ, տերը, որը էլի բան չի ծախսել երկնքից, Մանտաշվի թորը տաքսիստ էր բաբանում Փարիզում, պատկերացնես մեկ էլ այդ տաքսիստին ասում ես արկես 50 միլիոն եվրո, պարշի առանց ոչ բան անել, ինքը պիտի ուրախանա։ Մնացածն էլ բան, այդ աշխարհում ընդունված է, գիտեք, ինչքան ձևեր կա, նյութական ժառանգությունների, ունենք մասնագետներ, ես Ռուսաստանում հայեր եմ ճանաչում, որ լավագույն մասնագետներն են հենց այդ դատական վեճերի հարստության գնահատման եւ այլն, բայց սա նայեք, պիտի անի պետությունը չի անում, թող այս հիմա դիմում եմ մեր հայրենակիցներին, ես ոչ մի բան չեմ ուզում, ստեղծեք հոգաբարձուների խորհուրդ, 5 հոգով, 10 հոգով, չգիտեմ, հավաքեք մի հատ հիմնադրամ դրամագլուխ, Երևանում ստեղծեք մի հատ 340 մետրանոց, չգիտեմ, մի հատ օֆիս, մի բան, մի շենք առեք, սարքեք, դրեք, հավաքենք այդտեղ մի 10-15 հոգի մասնագետ բան, ես էլ նվիրեմ $100,000 արժեցող իմ ամբողջ այդ գրադարանը, այդ մասնագիտական արխիվները, որը տասնամյակներով հավաքել եմ, գամ ձրի աշխատեմ անենք, ինչ ասեմ, ասել եմ, դուք չեք պատկերացրեք ինչքան ղեկավարների եմ ասել սրա մասին, բայց իրավական նիհիլիզմը շատ խորն է մեր մոտ, մերոնք չեն հավատում, որ կարող է իրավունքով հարց լուծվի, որտեղ դե դատարաններում երբեք արդարադատություն չեն տեսել, բայց իրանք չեն պատկերացնում, որ եթե անգամ դատարանով չի լուծվում հարցը, դա շատ կարևոր է, այսինքն քաղաքական իմաստով ոչ միայն քաղաքական, նաև օրինակի համար Եթե մենք ունենանք միջազգային դատարանի խորհրդատվական կարծիք, որ Լեռնային Ղարաբաղ եւ Դաշնային Ղարաբաղի տիտղոսը պատկանում Հայաստանի Հանրապետության, ես կարող եմ ասել, որ պատերազմի սկսելու հավանականությունը առնվազն 50-60%-ով քիչներ, որտեղ տվյալ դեպքում Ադրբեջանը պիտի հանդես գար արդեն բացահայտ ագրեսորի կարգավիճակով։ Այո։ Այո, շատ հիմար վիճակում էր ինքը հայտնվելու։ Տեսեք, գնանք քայլ առ քայլ։ Մենք նահանջելու տեղ չունենք եւ ընդհանրապես ցանկություն չունենք նահանջելու։ Սկսում ենք առաջի քայլը։ Հավաքում ենք մոտապես մասնագետների այն խումբը, որը առաջի քայլի մասնագետները մեզ պետք չեն։ Ես մասնագետներն ունեմ, մասնագետներ չեք կարող։ Okay, համարենք որ դա կա արդեն։ Առաջին հերթին հիմնում եք կենտրոնը, օֆիսը, կոմպյուտեր, սեղան, կահույք, չգիտեմ, մինչև այդ չունենակ, մասնագետներով մենք սաղորը նստում ենք սրճարաններում, խոսում ենք, ծվրվում ենք, չի լինի։ Դա պետք է լինի դրամագլուխ, օֆիսով եւ հոգաբարձուներն են թող վերահսկեն ծախսերը։ Միայն այդ դեպքում, երբ որ դուք կունենաք դա, այդ դեպքում մասնագետը կգա։ Իսկ եթե ամբողջ այն պետք է ինչ որ մենք ամեն տարի անում ենք, հավաքում ենք սրճարանում, խոսում ենք եւ մեծ բաներ ենք պլանավորում, հետո չենք կարող անենք, որտեվ այդ իրավաբանական մի գիրքը արժի $400 եւ այդ $400 անգամ չկա, կամ պետքա որ թռնես գնաս Ժնևի գրասենյակ, այսինքն
ազգերի լիգայի արխիվում մի ամիս աշխատես եւ չգիտեմ $4000 փող ծախսես դրա վրա, որտեղ այդ թանկ հաճույքը ես գնացել եմ շատ, ասենք էջ կա, որը $4-6 պատճեն անման գինը։ Մի կարծեք, որ բոլորը ձրի են տալիս։ Ու իրանք զարմանում են, որ դու ասում ես, ես մասնավոր անձ եմ անում, ասում ոնց մասնավոր անձ։ Դու եկել ես պետության թղթերն ես բանում, ինչ մասնավոր անձի մասին է խոսքը, արդեն չեն հավատում։ Այսինքն, առաջի քայլ պատրաստական մարդկանց մի խումբ, որոնք պատրաստ են ստեղծելու Հայաստանում կենտրոն, իր այսպես ֆիզիկական գոյությամբ իր հնարավորություններով, որտեղ որպես դրանց երկրորդ փուլ հավաքագրվում են կամավորության եւ վճարովի սկզբունքներով մարդիկ, որը ստեղծում է նաեւ ցանց, այսօր շատ տարածված այս հերավար կոչեցյալը, աշխարհի տարբեր մասնագետների հետ, որոնք եւս վճարովի եւ անվճար հիմունքներով խորհրդատվություն են անցկացնում այդ մարդկանց հետ եւ սկսում ենք պատրաստել փաստահավաք, այսօր ասած այդ աշխատանքը հնարավորինս շատ փաստաթղթեր իմի բերելով մեր դիրքորոշումը բանի համար, հիմնավորելու համար։ Եվ անշուշտ վեբկայք, որտեղ կտեղադրվեն հնարավոր ինֆորմացիաները, փաստաթղթերը, հետևորդները եւ այլն եւ այլն։ Պարոն Պապյան, Այլ կարա լինի, այդտեղ կարա լինի առցանց հեռուստատեսություն, որտեղ մարդիկ կխոսան, դա նաև կարա լինի դաստիարակչական բան, այնտեղ կարող ենք օրինակ ամեն շաբաթ մի հատ դասախոսություն անենք, ես ինչպես անում եմ, ես հայրենատիրության դասընթացներ էի կազմակերպում, որի հիմնական խնդիրը հենց Հայաստանի իրավունքների հավաքենք մարդկանց, խոսանք, ասենք, որը շատ կարևոր է, գիտեք ինչ է, ես այդ աշխատանքի մեջով անցել եմ ու ես համոզվեցի այն շրջանավարտները, որոնք մի քանի 100 հոգի եկան եւ անցան մեր դասընթացներով, այսօր արդեն երևում են Հայաստանի քաղաքական դաշտում եւ բոլորն էլ նվիրված մարդիկ են։ Այսինքն, եթե ունես նման կերպով, բնականաբար շատ հնարավորություններ կարող ես ստեղծել։ Ես խոստանում եմ մի բան, եւ որ ես անպայման կգտնեմ այդ մարդկանց, կգտնեմ այդ կենտրոնը, այդ տարածքը, ես վստահ եմ, որ մեր այս հաղորդումը նայելու են տասնյակ հազարավոր մարդիկ, իրանք հնարավորություն ունենան հենց հիմա գրել, գոնե կոմենտի տեսքով, ես թողել ինչ-որ email հասցե, ես իրանց առաջարկ անեմ։ Եթե ինչ-որ թևով կհասնի այս իմ ասածը առաջարկը, պարոն հեսակ արդեն բան է, պարոն Մանուկյանին, Լոնդոնի Վաչե Մանուկյանը Ամիրյան փողոցում 90-ականներից ի վեր որպես սեփականություն ունի Հռիփսիմյաց գիմնազիան, 100 տարվա շենք, 3 հարկանի իր բակով սիրուն, որը չի օգտագործում, չի էլ օգտագործելու, իրան այդ շենքը պետք էլ չի, փակ վիճակում է, թող նույն Վաչե Մանուկյանը այդ շենքը հատկացնի նման կենտրոն ստեղծելու համար, այսինքն կոչվի, չգիտեմ, հայկական հարցի կամ կոչվի հայաստանյան իրավունքների, ինչ որ անուն կոչվի, ասենք Վաչե եւ Թամար Մանուկյան կենտրոն, ինքը կար, այսինքն միլիարդատեր մարդու համար, այդ շենքը ինքը արդեն ունի իր սեփականությունն է, ինքը փող դրա վրա չի ծախսելու։ Մի քիչ էլ նորոգի տա եւ որոշ իր կողմից էլ նշանակի մեկին որպես հոգաբարձուների անդամ, մի քանակ էլ կողքից ելնեն եւ դրանից ասում եմ, այդ շենքը այսօր կա դատարկ պարապ վիճակում եւ իր անցյալն է դա գիմնազիա է եղել։ Կրթական հաստատություն, դրանից լավ տեղ չկա։ Այդ բանն անենք, միգուցե մեզ լսում են մարդիկ, որոնք Վաչե Մանուկյանի հետ հարաբերություններ ունեն, հետը խոսան եւ եթե ինչ որ առաջընթաց կլինի ձեր կամ իմ միջոցով կամ ուղղակի մեկ թող կապվեն, քննարկենք այդ հարցը։ Լավ, ծրագիր օգնողների շրջանակը ես չեմ ուզում սահմանափակել, կարող է Գավեշյան կենտրոնն է տարածք տրամադրում։ Կարող է, ես ուղղակի ներեցի։ Այո, կարող է ընդեր չեմ, Թեքեյան կենտրոնն է տարածք տրամադրում։ Մի խոսքով էական չի է տարածքը, որտեղ կլինի ով կտրամադրի, բայց հիմա ես կոչ եմ անում ովքեր մեզ դիտում են։ Մեզ անհրաժեշտ է այս process-ի համար Հայաստանը իրոք այս կործանումից փրկելու համար ստեղծել առնվազն այս աշխատանքային խումբը, որը արդեն գոյություն ունի,
ունենալ համապատասխան աշխատանքային պայմաններ, որպեսզի մենք գոնե միջև երկրորդ ացիան կարողանանք հասնել արագ կանխելու համար այս արավիճկը, որը սպասում է, որտեղ մենք պետություն չունենք փաստացի, մեր պետությունը այսօր զբաղված է իր խնդիրներով, ինչ որ չգիտեմ ինչ անում, ինչ միլիոններ ինչերի վրա են ծախսում, չեմ ուզում հիշեմ ու ջղայնանամ դրա վրա, հա։ Եվ խնդրում եմ անպայման կապվել մեզ հետ, ով ինչ որ այս հարցով կարողանա օգնել։ Միջև մենք ես խոսք եմ տալի այսօր անպայման միած Facebook-յան page բացել, որտեղ առանձին մենք ունենանք այս ամեն ինչը տեղադրած, ունենանք համակիրների բանակ, ստեղծենք անպայման այս խորհուրդը, որը ինչպես դուք եք ասում, ողջաբարձությունների խորհուրդ։ Հա կձևավորվի այդ ֆինանսական մարմինը, մի խոսքով կտանենք համապարփակ աշխատանք։ Ինչ կախված է ինձանից, ես խոստանում եմ ամեն ինչ անել, որ օր առաջ, ժամ առաջ այդ ամեն ինչը մտնի ցիկլի մեջ, որովհետև մենք իրոք պետություն կորցնելու վտանգի առաջ ենք։ Ես իմ բանի համարել եմ ուզում հարցնեմ, եթե մենք կարող ենք կարճ ձևակերպել, տեղավորել այս հաղորդումը համար, անենք, եթե չէ մենք առանձին հաղորդում կանենք։ Տեսեք, մեր պետության նկատմամբ եղել է հարցագործություն։ Նախադեպը չունեցող, օգտագործելով, ուրեմն տարածքները մեզանից գրավել, պատերազմ են վարել մեր հետ, օգտագործելով չթույլատրված զենքեր, քիմիական զենք, վարձկաններ, երրորդ երկրի աջակցությամբ եւ ամենակարևորը խախտել է Ադրբեջանը զինվելու իրավունքի նորմերը մի քանի անգամ։ Մենք գիտենք, չէ՞ որ բալանսավորված ամեն երկիր իրավունք ունեն որոշակի քանակությամբ զենք ունենալ։ Դա մենք առանձին դատական հայցով դիմելու համար էլի պետությունը կարողանի, թե կարող ենք արդեն ստես միած ֆորմատ ստեղծել առանձին հայցով մտնել դատարան։ Գիտեք, առանձին հաղորդում անենք, պարոն Պապյան, միգուցե սրա մասով։ Բայց ես ուզում եմ ասեմ, որ մարդու իրավունքների պաշտպանը, օմբուդսմենը եւ այլ կառույցներ դրանցով զբաղվում են, դա գոնե բացի թողի վիճակում չէ։ Մարդիկ եւ Արցախի եւ Հայաստանի փաստավակ այդ խնդիրներ կա, դրանով զբաղվող կա, դա լավ է։ Չգիտեմ ինչ ծավալի, ինչ խորությամբ, բայց գիտեմ, որ զբաղվում են, դա շատ կարևոր հանգամանք է։ Եթե մենք օրինակ ունենայինք մի կենտրոն, մենք կարողանանք նաև այդ հարցով աջակցություն բանանել, բայց դա եւս կարևոր հարց է, որտեղ իսկապես միջազգային իրավունքի բազմաթիվ սկզբունքներ են ոտնահարվել։ Մենք կարող ենք ինչ-որ բանով հարթակ ստեղծել օժանդակություն ցույց տալու համար, թե ասենք պետությունը այդ մասով մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը ինչ-որ պետքա կանի եւ ինքը առանձնապես աջակցեն կարիք չունի։ Այդտեղ մենք կարանք զուտ աջակցենք, իրանց դերն է այդտեղ, որտեղ իրենք իրենց պարտներների, գործընկերների հետ այդտեղ խորհրդարանը դեր ունի, այսինքն որպեսի բաներ կատարի, չէ, մենք այստեղ եթե կարող ենք միայն պիտի լինի, ասենք որ մասնագիտական աջակցություն, բայց ես այդ հարցերի մասնագետը չեմ, գիտեք, դա հումանիտար իրավունքի խնդիրն է, պատերազմ եւ խաղաղության բան, այդտեղ ուրիշ է։ Միջազգային իրավունք, ասենք ոնց որ բժշկությունը, դա լայն ասպարեզ է։ Ես այսինքն ավելի մասնագիտացած եմ պայմանագրային իրավունքի, միջպետական հարաբերությունների հետ ամբողջի մեջ։ Շատ լավ, ուրեմն մենք այդ մասով թողենք ուրեմն մարդու իրավունքների գրասենյակի դա գործը։ Ուրեմն ընկերներ, ովքեր մեզ դիտում են, ես արդեն գլխիս մեջ այդ Facebook-յան page-ը կոչվել է Հայաստանը մենք ենք։ Հա, ես արդեն մի ստատուս էի գրել առումով։ Հայաստանը մենք ենք, ոչ թե Նիկոլը, ոչ թե Նիկոլի ուզուրպացած իշխանությունը եւ կառավարվող ԱԺ-ն։ Մենք ենք Հայաստանը, մենք պետք է նախաձեռնենք մեր փրկության ծրագիրը։ Եթե մենք հույսներս դնենք, հա, գաղութարար ռեժիմին ծառայող երկիրը դավաճանած կառավարության եւ ազգային ժողովի վրա, մենք կկորցնենք ամեն ինչ։ Այնպես որ եթե տեսնեք Հայաստանը մենք ենք վերնագրով Facebook-յան page, իմացեք հենց այս նախաձեռնության համարը առայժմ միջև մենք ունենանք ավելի մեծ հարթակ, կայքի, աշխատանքային տարածքի եւ այլն եւ այլն։ Խնդրում եմ հնարավորինս շատ տարածեք այս հաղորդումը, գտնենք այդ մարդկանց, որոնք պատրաստ են տրամադրել տարածք, միջև մենք ստեղծենք հոգավարձությունների խորհուրդը, որը կանցնի արդեն fundraising-ի, ֆինանսների հայթայթման եւ ամեն ինչի վրա։ Ես ուզում եմ կարևոր մի հանգամանք նշել։ Սա ամեն ինչը սկսելու համար մի կարևոր բան կա իմ համար դրդապատճառ, որ մենք արագ ցույց տանք մեզ, աշխարհին, մեզ հետևողներին, մեզ գաղութացնողներին, որ մենք համաձայն չենք այս ամեն ինչի հետ, ինչ որ մեզ հիմա պարտադրել է։
որ Նիկոլը եւ իր դավաճանած այս դավաճանական այս շրջանակները գործել են մեր թիկունքում եւ դրանք հանդես չեն գալի մեր շահերից։ Մեր պետությունը գաղութացված է եւ մենք դա չենք ընդունում։ Ոչ պարտադրված դավաճանությունը, պարտությունը, ոչ էլ այս նոր սահմանները։ Ամենակարևոր մեսիջը ուզում եմ հենց հիմա բոլորին հասնի, որ հանձնվել չկա, համաձայնվել չկա, մենք տերենք մեր երկրին լինելու իր ամբողջականության սահմաններով հանդես։ Եվ սկսում ենք գործը մեր։ Եվ Աստված մեր հետ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Պապյան։ Կուզեք ավելացնել ինչ-որ մի բան։ Ես պարզապես կուզեմ հույս հայտնել, որ իսկապես մեր այս ակամայից խոսակցությունից ծնված նախաձեռնությունը կունենա իր հետևանքները, որտեղ դա խիստ կարևոր է մի շարք առումներով, հիմա չմանրանանք, եւ հեռանկարային է, որտեղ հատկապես փոքր երկրները կարիք ունեն միջազգային իրավունքի ավելի մեծ աջակցության, որովհետեւ Այն որ ասում են միայն զենքով կա հայոց փրկություն, բան դա սիրուն է հնչում, բայց պիտի հասկանանք, որ մեր նման երկիրը չի կարող միայն զենքով խնդիր լուծի։ Հիշում եք մի ժամանակ Երևանի փողոցներում ինչ որ բաներ կար, իմ զենքը, այ մենք ստեղ պիտի ասենք իմ զենքը միջազգային իրավունքն է, նայեք այդ։ Ես միշտ օրինակ եմ բերել, ասում եմ նայեք, գուցե ոմանց թվա, որ միջազգային իրավունքը դա 0 է, բայց դա այն 0-ն է, որը երբ որ դնում ես թվանշանի կողքին, տասնապատիկ անգամ մեծացնում այդ թվանշանի նշանակությունը։ Հիմա եթե մենք ունենք իրավունքներ, երբ որ այդ միջազգային իրավունքով փաստարկված մեր ինչ ասեմ, իրավունքները ներկայացնում ենք աշխարհին, այդ առնվազն տասնապատիկ ամեն ինչ ավելի ուժեղ է։ Հուսանք արդյունքների։ Շատ լավ։ Շատ լավ, ես մեր դիտողներին ուզում ասեմ, որ ինքնաճանաչում անունով արդեն Facebook-յան մեջ կա, մենք մեր բոլոր ինֆորմացիաները, բոլոր հարցազրույցները տեղադրելու ենք նաև այդ էջում եւ նոր ստեղծվող Հայաստանը մենք ենք Facebook-յան էջում։ Առայժմ հասկանը։ Շնորհակալություն, տեսություն ձեզ։ Հաջողություն։